Եվ այսպես ուշադրություն, հրատապտուղակատրություն անպայման դիտեք, մինչև շատ կարևոր է։ Ալիևը կարողացավ հասնել իր երազանքին, և Մերիբանի ծննդյան արարողությունը նշեցին Բերձորում, Աղավնոյում, տարածքներ, որոնք նոր անցան Ադրբեջանի վերահսկողության տակ, գեղեցիկ ձևով նվիրեց Հայաստանի իշխանությունը, մեկնաբանելով, որ իրենք այլ տարբերակ ուղղակի չունեին, մարդիկ կան իրենց տները այրեցին, խոզի այրունով իրենց տները պղծեցին, ինչ որ բաներ գրեցին եւ այլն, այսպես չհանդուրժեցին այն փաստը, որ իրենք իրենց տունը մաքուր գեղեցիկ վիճակով պետք է հանձնեն ադրբեջանցներին, որ սրանք հետ գան ու ապրեն։ Իհարկե այնպես չի, որ այդ տները պղծելով կամ վառելով ինչ որ բան փոխվելու է, բայց թող ադրբեջանցին իմանա, որ հեշտ ամեն ինչին չի հասնելու, նույնիսկ եթե Հայաստանի իշխանություններին իրենք կարողանում են կապել, համոզել, վախեցնել, հայ ժողովուրդը դեռևս այդպիսի տրամադրվածություն չունի ադրբեջանցների նկատմամբ։ Մինչև վերջ պայքարող հայ ժողովուրդը իրավունք չունի հանձնվել ադրբեջանցներին։ Երկով ու պարով մտան Բերձոր ու Աղավնո, նկարահանումներ իրականացրեցին տվյալ տարածքում, որ վերջապես իրենք այդ տարածքները վերցրեցին հայերի ձեռքից ու հիմա փախստականները կարող են վերադառնալ։ Փախստականների վերադարձի անվան տակ Ալիևը կարողանում է այս ամեն ինչը լեգիտիմացնել ամբողջ միջազգային հանրության մոտ։ Գնում եվրոպացիներին, ռուսներին, ասում է, որ փախստականները իրենց վեշերը կապած սպասում են, թե երբ պետք է այդ յուղերը ազատվի, որ գնան լցվեն այդտեղ ապրեն, գնան գտնեն իրենց նախնիների տները եւ այլն։ Եվ այս նույն գաղափարով եկեք մի հատ հաշվենք, թե ինչքան փախստական մոտավոր կլինի Բաքվի հայերի շրջանում։ Հիմնականում Լեռնային Ղարաբաղի հայերը, Սյունիքի հայերը, ինչ որ մի տոկոս Բաքվի հայերը, Բաքվի ջարդերից հետո եկել են, մարդիկ ապրում են այդտեղ, բայց Բաքվում են ժամանակ իրենք եղել են բիզնեսմեններ, առևտրականներ, մի խոսքով ժամանակին լավ հեղինակություն են ունեցել, մեծ տներ են ունեցել, ունեցել են մեծ կարողություն, հայկական եկեղեցներ են կառուցել, ունեցել են մեծ հայկական բնակչություն Բաքվում, ու եթե հաշվի առնենք ժամանակագրություն, այն ժամանակ Բաքվում եղել է մի քանի 100,000 հայ, եթե օրինակ 1,000,000։ Շատ է եղել հայերի քանակը Բաքվում, ինչպես որ ադրբեջանցների քանակը Հայաստանի որոշ հատվածներում, բայց ոչ իհարկե Երևանում։ Երևանում եղել են ադրբեջանցներ, բայց եղել է ինչ որ փոքր թիվ։ Ադրբեջանցներ հիմնականում եղել են Լեռնային Ղարաբաղում, հայերի հետ միասին ապրել են ժամանակին, եւ դրա համար էլ Ալիևը ասում է, որ Ղարաբաղը ադրբեջանինն է։ Հայերն էլ իմանալով, որ այդ ամեն ինչ ինքը ասում է, ուղղակի այն պատճառով, որ ադրբեջանցներ ապրել են այդտեղ, մենք էլ հանգիստ կարող ենք պնդել, որ Բաքուն էլ դա հայկական է եւ վերջ։ Ադրբեջանցները հիմա դրա համար են մտածում, որ եթե բացվեց սահմանները, ապա իրենք հայտնվելու են այդ պրոբլեմի առջև, այսինքն հայերը ունեն հնարավորություն գնալ Բաքու, առևտուրանեն, իրենց նախնիների տները գտնեն, հայկական եկեղեցու հարցը բարձրացնեն, որ այդ եկեղեցին ադրբեջանցների ձեռքով չոչնչացվի, շուտով լինելու է դա, մոտակա ժամանակներում բացվելու է հայ-ադրբեջանական սահմանը եւ լինելու է երկկողմ երթևեկություն, երկու երկրների ժողովուրդները կկարողանան այցելել միմյանց երկրներ, թե ինչքանով է լավ չենք կարող ասել, թող մտածի ազգային անվտանգության ծառայությունը։ Եվ այսպես ուշադրություն, հրատապտուղակատվություն անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Թուրքիայի խորհրդարանում այս անգամ իսկական սկանդալ է տեղի ունեցել։ Քուրդ պատգամավորները իրենց ելույթների ժամանակ կոպիտ են արտահայտվել Էրդողանի հասցեին, նրան մեղադրել են Սիրիայում տեղի ունեցող ահաբեկչության մեջ, և ասել են, որ հենց նա էլ գլխավորում է ահաբեկիչներին, և նա է ողջ պատասխանատուն։ Նման հայտարարությունից հետո Էրդողանի կուսակցության անդամները հարձակվել են քրդերի վրա, և քուրդ-թուրքական բախումներ են սկսվել հենց խորհրդարանի ներսում, այն փաստը, որ Սիրիայում կռվող քրդերը լուրջ վնաս են հասցնում Թուրքիային, թե ներսից և թե դրսից, դա միանշանակ է։ Այդպես է,
Եվ Թուրքիան ունի այսօր վտանգ, իրենք մտածում են, որ ամեն վարկյան կարող է սիրական քրդերը տեղափոխվեն Թուրքիա, կամ եթե չտեղափոխվեն Թուրքիայում գտնվող քրդերին, հանեն Թուրքիայի իշխանության դեմ եւ անեն զինված հեղաշրջում, որին իրենք մտածում են, թե կմասնակցեն նաև թուրքեր ու այլ ազգի ներկայացուցիչներ ու նաև կասկածում են հայերի վրա, մի խոսքով ում թուրքերը տեսնում են որպես իրենց թշնամի, կասկածում են, որ նրանք կարող են աջակցել։ Եվ Թուրքիան այո ունի ներքին խնդիր, Թուրքիան իր ներսում պահում է շատ վատ մթնոլորտ և ինքը այսօր վախենում է, որ այդ քրդական խմբավորումները և մի շարք այլ ազգեր կարող են իր երկրի ներսում ստեղծել այնպիսի իրավիճակ, որի տակից չի կարողանալու դուրս գալ Թուրքիայի իշխանությունը, իրավապահ համակարգը, իրենք կասկածում են լուրջ ահաբեկչություն Թուրքիայում ստեղծելու մեջ հենց քրդերին, որ քրդերը զբաղվում են դրանով։ Դրա համար Թուրքիայի մոտ, որ քուրդը եւ կասկածվում է զինված հեղաշրջում պլանավորելու մեջ, միանգամից տեղում գնդակահարում են, հարցերը լուծում եւ որևէ բացատրություն իրենց ժողովրդին կամ հենց քրդական համայնքին չի տրվում, ասում են՝ լավ են կարել, ազգի դավաճանը պետք է գնդակահարվեր։ Ազգային անվտանգության առումով պետք է իհարկե լինել խիստ, բայց նման դեպքերը արդեն չափից դուրս են նախնադարյան մեթոդներով մարդկանց պատժելը, իհարկե Թուրքիային Եվրամիությունը չի տանի, ինչպես որ արդեն 60 տարի է Թուրքիան չի կարողանում մտնել Եվրամիություն, շատ երկրներ մտան Եվրամիություն Թուրքիայի դիմումից հետո, բայց Թուրքիան մնաց նույն Թուրքիան, որը Եվրամիություն մտնելու շանս եւ հնարավորություն երբեք չի կարող ունենալ։ Իսկ Վրաստանը եւ Ուկրաինան ինչու չմտան Եվրամիություն, որովհետեւ Վրաստանն ու Ուկրաինան Ռուսաստանի թշնամիներն են, եւ եթե մտնեն Եվրամիություն, ապա կստացվի այնպես, որ Եվրամիությունը այլևս չի կարող Վրաստանի եւ Ուկրաինայի վրա աշխատել որպես Ռուսաստանի թշնամի, քանի որ իրենք չեն կարող Վրաստանի եւ Ուկրաինայի վրա ուղված ռուսական արկերը ընդունեն Եվրոպայի տարածքում ու ամբողջ Եվրոպան խառնվի պատերազմներին, իրենք կխառնեն ամբողջ աշխարհը, ամենտեղ կստեղծեն արտակարգ դրություն, պատերազմներ, միայն թե Եվրոպայում լինի ամեն ինչ խաղաղ, միայն թե եվրոպացիները ապրեն հանգիստ, առողջ եւ երջանիկ կյանքով։ Իհարկե Եվրոպայում մեծ է լավ ապրելու մարդկանց տոկոսները, բայց այնինչ վերաբերվում է նրան, թե իրականում եվրոպացիները աջակցում են Ուկրաինային եւ իրենք պատրաստ են նույնիսկ վատագույն դեպքում ընդունել Ուկրաինայի պատերազմը իրենց վրա, միանշանակ ոչ, իրենք կմոռանան Ուկրաինային, կմոռանան Վրաստանին, իրենք նույնիսկ կգնան համագործակցության Ռուսաստանին։